Ուզում ենք Հայաստանը տեսնել զարգացած, բարեկեցիկ ուժեղու մրցունակ պետություն։ Լոռի ժամանցի կենտրոնում վանաձորցիների հետ հանդիպման ընթացքում նշեց հայկական վերածնունդ կուսակցության առաջնորդ Արթուր Բաղդասարյանը։ Նախընտրական ելույթը պատգամավորության թեկնածուն սկսեց վանաձորցիներին ամենաշատը հուզող խնդրով՝ Վանաձոր Քիմպրոմի ճակատագրով։ Երբ որ ես էլեկտրոնային եղանակով ծանոթացա Սպիտակի դատարանում դրված, թե ինչ գնով է ծախվում այսօր Վանաձորի քիմիական գործարանը, եւ ցավ ես ապրում, որ եթե այս անհանդուրժերի վիճակը շարունակվի, մի տարի, երկու տարի հետո մենք այս դալիճում ելույթներով կասենք, որ մեկը առավ Վանաձորի Քիմպրոմը 500 կամ 600 հազար դոլարով, երբ որ Վանաձորի Քիմպրոմը գինչ ունի, նա հայ ազգի կարևորագույն հարստություններից մեկն է, ինչպես նաերիտը, եւ մենք պետք է կարողանանք իրոք Հայաստանում զարգ տալ արտադրության ու արդյունաբերության զարգացմանը։ Պետք է տեր կանգնենք Հայաստանին ինչպես արտադրական, այնպես էլ մշակութային ու հոգեվոր ժառանգությանը, հայկական վերածնունդ կուսակցության որդեգրած քաղաքականությունն է։ Ուստի նախընտրական ծրագրի ռազմավարական գլխավոր ուղղությունը արդյունաբերության վերածնունդն է Հայաստանում, ինչին իր հերթին կարող է նպաստել կոռուպցիայի դեմ պայքարը։ Մենք առաջարկում ենք դրա համար, որպես առաջի կարևոր գերագույն կետ մեր նախընտրական ծրագրի, Հայաստանում ուժեղացնել պայքարը գանձագողության, կոռուպցիայի կաշառակերության դեմ, Հայաստանում ստեղծել կոռուպցիայի դեմ պայքարի ազգային մարմին, կարողանալ իսկապես Հայաստանից 29 միլիարդ դոլար թալանված գումարները 25 տարվա ընթացքում դրանք վերադարձնել Հայաստան, գոնե դրանց մի մասը ներդնել արտադրության մեջ։ Մենք առաջարկում ենք Հայաստանում ընդունել օրենք սահմանել շքեղության հարկ, այսինքն հարուստը պետք է ավելի շատ վճարի, քան թե չքավորը։ Սա պարզ տրամաբանություն է և սոցիալական արդարություն է։ Մենք ընտրում ենք բարձրագույն քաղաքական իշխանություն, իր խոսքում նշեց ՀՎԿ առաջնորդը, կոչ անելով դուրս չտալ որպես ընտրակաշարք առաջարկող մի քանի հազար դրամին կամ մթերքին, այլ ընտրության մասնակցել խղճի թելադրանքով, չէ՞ որ նմանատիպ ընտրություն միայն 5 տարի անց կարելի է իրականացնել։ Հայաստանի վաղվա ղեկավարները պետք է լինեն կիրթ, գրագետ, մրցունակ, ունակ լինեն երկիրը առաջ տանելու, ելույթը եզրափակեց Արթուր Բաղդասարյանը։ Ազգային ժողովի գործող պատգամավոր Հեղինե Բիշարյանն էլ հանդիպման եկած քաղաքացիներին հիշեց ծրեց իրենց քաղաքական ուժի կողմից առաջ քաշված օրինակծերի մասին։ Դուք շատ լավ գիտեք, որ կան կուսակցություններ, որոնք 5-7% հավաքելու հնարավորություն չունեն։ Խնայեք ձեր քվեն, տվեք ձեր քվեն ձեր ձայնային ուժերին, որոնք անցնելու են ոչ թե վաղ այդ ձայները գնա իշխանությանը, հասկանում եք ինչ եմ ասում։ Գնահատեք ձեր քվեն, այսօր մարդիկ ասում են, դե ինձանից ինչ է կախված, որ ոչ մի բան է կախվաշի։ Ես էլ ասում եմ, եթե ոչ մի բան կախվաշի, բախի են սաղ քեզ խնդրում։ Ինչի են գալիս ձեր տները խնդրում ձեզ, ցուցակագրում ձեզ, ինչի համար, որտեվ հենց ձեզանից է կախված, հենց ձեր քվեից է կախված այս երկում ինչ անելու։ Մենք պայքարում ենք, որ մեր զավակները սահմանին չկանգնեն և վաղը խնդիրներ չունենան։ Մենք պայքարում ենք, որ այսօր մեր ծնողները, մեր թոշակառու հայրիկներ ու մայրիկները արժանապատիվ թոշակառուներ լինեն, և դրա համար ունենք լրջագույն առաջարկություններ։ Մենք պայքարում ենք, որ մեր կյանքը փոխենք իրապես, վերածնունդ ապրի Հայաստանը։ Այս ընտրությունից է կախված մեր երկրի առաջիկա տարիների ճակատագիրը, քանի որ մենք ընտրում ենք թե նախագահ և թե վարչապետ ու ազգային ժողովի նախագահ, ուստի յուրաքանչյուրի սայն նանգին է և չպետք է վաճառվի, կոչ են անում հայկական վերածնունդ կուսակցության ներկայացուցիչները։